կրպակել մեր Տիրոջը, արժանի ամեր Տերը։ Միշտ լսում ես և օգնում ես ինձ ու ինձ տալիս անչափ ավերին ողորմությամբ քո պահում ես ինձ դու գիտես ինձ ու մանկուց դու ես ինձ պահել ու պահպանել այցելել ամեն օր ու ինձ
բացացած ձեռքերը դեպի երկինք։ Ամենակարող Աստված ես Ասա որ նա է քո ամենակարող Աստվածը, հալելույա։ Տեր Աստված, դու ես մեր Տերն ու Փրկիչը։ Դու ես մեր արդար Աստվածը, հալելույա։ Մեր օգնությունը քեզանից է, Տեր։ Դու ես մեր արդար Աստվածը, Տեր, որ պատասխանում ես ամեն մի խնդրվածքի։ Եվ այսօր մենք խոնարհվում ենք քո առջև, որտեղ դու արժանի ես, Տեր ջան։ Մենք խոնարհվում ենք եւ ասում ենք, թող օրհնյալ լինի քո անունը Ավիտյանը Սավետենից։ Թող որ ամեն բան կատարվի քո կամքով, Տեր ջան, հալելույա։ Որտեղ քո ժողովուրդը քեզ ամուսացած, Տեր իմ Աստված։ Եվ այսօր մենք եկել ենք, Տեր, խոնարհվելու եւ քո անունը փառավորելու, Տեր ջան։ Մենք եկել ենք ասելու, Տեր իմ Աստված, որ առանց քեզ մենք ոչինչ չենք կարող անել։ Որ քո կարիքն ունենք, Տեր, որպես դու գաս Սուրբ Հոգով քո։ Եվ խիթարեց ամեն մի սիրտ, Տեր, որ այսօր կոտրված է, որ քո արդարությունը վերականգնես, Տեր ջան։ Ամեն մեկի սրտում, ամեն մեկի մտքում, որպես մենք կարողանանք այսօր, Տեր իմ Աստված, մնալ կանգնած այն շայրի վրա, որ դու կառուցել ես մեզ համար, Տեր, որ մենք լինենք հավատարիմ, Տեր իմ Աստված, որ մենք լինենք սուրբ, ինչպես դու ես սուրբ, որ մենք լինենք քո սիրով լցված, Տեր, որտեղ դու, Տեր իմ Աստված, երկնքից նայում ես եւ ամեն բան տեսնում ես, Տեր իմ Աստված։ Եվ ես հավատում եմ, չկա մի արարած երկրի վրա, որը որ մեկ չլինի քո առջև, Տեր ջան, որտեղ դու ես երկիր ստեղծող արարիչ Աստվածը։ Դու ես ստեղծել մեզ, Տեր, եւ այսօր քո ողորմության կարիքն ունի մեր երկիրը, Տեր։ Այսօր քո ժողովուրդը քո ողորմության կարիքն ունի, Տեր։ Սուրբ Հոգի ջանքով մխիթարության կարիքն ունենք, Տեր։ Որ չլինի, որ մեր ժողովուրդը իր հույսը կորցնի, Տեր ջան։ Մենք հույս ունենք եւ մեր հույսը չի ուսախավի, որտեղ դու ես ասել, Տեր։ Իսկ այն ինչ որ դու ես ասել, երբեք չի անցնի, մինչև որ չկատարվի, Տեր ջան։ Դու ասել ես, որ մենք գանք քեզ, Տեր, եկել եք այսօր։ Եկել եք քո առջև խոնարհվելու։ Եկել եք ասելու, որ դու ես մեր Աստվածը, եւ բացի քեզանից մենք ուրիշ աստվածներ չունենք։ Մենք ընդունել ենք քեզ, Հիսուս, որպես Տեր ու Փրկիչ։ Դու ես մեր Փրկիչը, Տեր։ Դու ես մեր օգնական Հիսուս ջան։ Դու ես, Տեր իմ Աստված, որ կարող ես, Տեր, ամենարինը հնարավոր դարձնել։ Ես հավատում եմ, Տեր, հավատում եմ, որ մեր Հայաստանը կծաղկի։ Ես հավատում եմ, որ մեր ժողովուրդը դարձի կգա դեպի քեզ եւ հոշփար կգտա քեզ։ Որ ամբողջ, Տեր, քո ժողովուրդը ծնկի եկած կփառաբանի, կերկրպագի քեզ, հալելույա։ Որ մեր աղոթքի ձայները չեն լռի, Տեր, այլ ամեն ժամանակ մենք մեր գոհությունը կայտնենք քեզ, որտեղ դու ես մեր արդար Աստվածը։ Դու ես ամենակարող Աստվածը, հալելույա, որտեղ մեր հույսն ու հավատքը դու ես, Տեր ջան։ Եվ այսօր մենք խոնարհվում ենք քեզ, Հիսուս, որտեղ հավատում ենք դու մեզ հետ ես, որտեղ դու ասել ես մինչև աշխարհի վերջը ամեն օր մեր հետ կլինես։ Եվ այսօր օրն է, Տեր, որ դու լինես փառավորված եւ տեսնես մեզ, Տեր, տեսնես մեր սրտերը, Տեր, որտեղ դու սրտեր եւ իրիկամքներ քննող Աստված ես, Տեր ջան։ Մաքրիր եւ սրբիր, Տեր, քո սուրբ անունով ամեն մեկին, Տեր, որ մենք, Տեր իմ Աստված, կարողանանք այսօր քո տված մտքով, Տեր ջան, առաջնորդվենք, հալելույա, որ դու բացես մեր մտքերը եւ ցույց տաս այն հզոր ապագան, որ մենք կունենանք քո հետ միասին, Տեր ջան, որտեղ դու մեզ մեր թագավորը, դու ես մեր Աստվածն ու արքան, եւ մենք քո առաջ եկել ենք այսօր բացելու մեր սրտերը քո առջև, Տեր ջան։ Եկ Հիսուս, եկ մեր սրտերի մեջ, Տեր, եւ ուրախացրան մեր սրտերը, որպեսզի մենք տեսնենք այն ամեն ինչ, որ դու ունես մեր երկրի համար, Տեր ջան։
Դու ունես ապագա Տեր, դու ունես ապագա, որտեղ մենք խոնարհվում ենք Տեր, եւ մենք քո ժողովուրդն ենք Հիսուս ջան։ Մենք հավատում ենք Տեր, եւ մեր հավատքը թող արդարություն համարվի քո մոտ Տեր ջան։ Թող որ մեր հավատքը արդարություն համարվի քո մոտ Տեր, որտեղ մենք մի փոքր անգամ չենք կասկածում։ Մենք թերահավատ չենք եւ անհավատ չենք, այլ հավատացյալ ենք Տեր եւ հավատում ենք քո ամեն մի խոսքի, որ դուրս է գալիս քո բերանից։ Որտեղ հավատում ենք ոչ թե միայն հացով եւ ջրով կապի ման, այլ քո շուտից դուրս եկած ամեն մի խոսքով, հալելույա։ Եվ քո խոսքը թող կյանք բերի մեր երկրին Տեր։ Թող քո խոսքը կյանք բերի Տեր մեր Հայաստան երկրին։ Հիսուս, կանգնեցրա մեր ժողովրդին Տեր։ Տեր թող հիասթափությունը քանդվի Հիսուսի անունով։ Թող կա ապագայի հույսը, որ դու տվել ես Տեր։ Դու ասել ես, որ Հայաստանը կլինի քոնը Տեր։ Դու ասել ես, որ մենք Տեր, մեզ ծրագրեր ունենք կատարելու քո համար, որտեղ դու տեսիք ես տվել մեզ Հիսուս ջան։ Եվ քո տված տեսիքը ոչ ոք չի կարող կանգնեցնել Հիսուս։ Որտեղ տեսիքի Տերը դու ես, հալելույա։ Դու ասել ես, որ Հայաստանը կլինի փրկված, Տեր, Արցախը կլինի փրկված, եւ ազգերը կլինեն փրկված, որտեղ դու բարձրացնես մի նոր սերունդ Հայաստանում Տեր։ Որ կգնա եւ քո ավետարանը կկարոզի ամբողջ աշխարհում Տեր։ Լցրամ ես քո Սուրբ Հոգով, լցրամ ես քո Սուրբ Հոգու կրակով Տեր, հալելույա։ Որ քո խոսքը Տեր լինի մեր սրտերի մեջ սերմանված, որ ամեն ժամանակ Տեր իմ Աստված մենք տեսնենք մեր առջև դրված ճանապարհը, որ դու հարթում ես, հալելույա։ Ես հավատում եմ, որ դու կհարթես Տեր այս բոլոր խոչընդոտները, որ այսօր կան Տեր ջան, որ ամբողջ աշխարհը կտեսնի քո փառքը, որտեղ մենք հավատում ենք Տեր եւ մինչեւ վերջ կանգնելու ենք Տեր, կանգնելու ենք մեր երկրի համար, արդարության համար Տեր, սրբության համար, ճշմարտության համար Տեր, որտեղ դու ասել ես եւ այդպես է լինելու է, որտեղ մենք քեզ ենք հավատում Տեր։ Դու ասել ես Տեր, երանի նրանց, ովքեր իրենց հույսը կդնեն քո վրա, եւ որ այսօր մեր հույսը քո վրա է Տեր ջան։ Օգնիր մեզ դուրս գալ այս դժվար իրավիճակից, այս ճգնաժամից Տեր։ Օգնիր Տեր, որ մենք բարձրանանք Տեր եւ քո խոսքը տանենք դեպի ազգերը Տեր ջան։ Հիսուսի զորավոր անունով թող այսօր օգտված լինի ամեն մեկը, հալելույա։ Թող Աստված օգնի ձեզ սիրելիներս, հալելույա, եղեք օրհնված։ Ես հավատում եմ, որ Աստված մեր հետ է, հալելույա։ Իսկ եթե Աստված մեր հետ է, ոչ մեկ մեզ դեմ չի կարող կանգնել։ Գիտեք, ես շատ եմ մտածում այս իրավիճակների համար, որտեղ որ կողմը նայում ես, տեսնում ես այդ անտարբերությունը, այդ չարությունը, տեսնում ես այդ անարդարությունը, որ այսօր կատարվում է։ Ու ինքդ քեզ հարց ես տալի, բա վերջը ո՞նց է լինելու։ Գիտես, ես հասկացա մի բան, որ եթե մենք հավատում ենք Հիսուսին, ուրեմն վերջը լավ է լինելու։ Փառք Հիսուսին։ Որտեղ գիտեք, Հիսուսն ասեց, Աստծո հավատ ունեցեք ու ասեք կլինի ձեզ։ Հալելույա։ Եվ մենք այսօր Աստծո հավատ ունենալով ասում ենք, Հայաստանը դառնալու է աշխարհի հզոր պետություններից մեկը։ Հայաստանը դառնալու է Քրիստոսի ավետարանը տանողներից մեկը։ Հայաստան երկիրը ծաղկելու է։ Նա բարձրանալու է Հիսուս Քրիստոսով։ Փառք Հիսուսին։
Այսօր շատերը խոսում են կործանման մասին, բայց ես ասում եմ վերականգնում։ Ես ասում եմ վերականգնում։ Աստված վերականգնելու է ամեն բան այդ շուրջը։ Եթե մենք հավատարիմ գտնվենք այսօր, մեկս մյուսի նկատմամբ եւ ամուր կանգնենք մեր դիրքերում եւ Աստծո խոսքը պահենք եւ այն ինչ որ Տերը առաջնորդում ասենք, առանց վախենալու խոսենք, ապա կգա այն օրը, երբ որ մենք կտեսնենք Հայաստանը բարձրացած, բոլոր ազգերի աչքի առաջ։ Այսօր արհամարված ենք մենք զգում, այսօր լքված ենք զգում, այսօր տեսնում ենք, որ ոչ մեկը ուշադրություն չի դարձնում մեր ցավին, բայց ես ձեզ վստահեցնում եմ, Աստված այսօր մեր ցավի հետ է, Աստված մեզ հետ է, նա մեզ չի թողել։ Հալելույա։ Որտեղ նա գիտի ամեն բան, նա տեսնում է ամեն մեկի խորհուրդները։ Նրա աչքերի առջև ենք սիրելիներս, եւ այսօր շատ կարեւոր է, թե եկեղեցին ոնց իրեն պետք է պահի այս իրավիճակի մեջ, որպեսզի երկիրը լինի փրկված։ Հալելույա։ Եվ ամեն մեկս Աստծո խոսքով պետք է հռչակենք եւ դավանենք, որ մեր երկիրը ողորմելու է Աստված։ Մեր երկիրը Աստծո ողորմության կարիքն ունի եւ Աստված ողորմելու է։ Փառք Հիսուսին։ Ամեն։ Եթե դու հավատում ես, որ մեր երկիրը բարձրանալու է, ապա դու պետք է ավելի մոտենաս Հիսուսին։ Դու պետք է ավելի տաս նրան, որպեսզի քո միտքը լինի բարձեցված Տիրոջ հոգով, որպեսզի ամեն բան ինչ որ դու անես հաջողվի, հալելույա։ Եվ գիտես, ես հավատում եմ այն արդարությանը, որ ծագելու է Հայաստանում։ Ինչպես արևն է դուրս գալիս եւ խավարը գնում է, այնպես Տերն է բարձրանալու Հայաստանում։ Եվ ամեն խավար, ամեն դիվական ուժ քանդվելու է մեր երկրում։ Փառք Հիսուսին։ Կարաս ասես փառք Հիսուսին։ Ես ասելու եմ եւ ասել եմ, որ Տերը չի ուշանում։ Նա ամեն բան անելու է ճիշտ ժամանակին, եթե տեսնի մեր սրտերը ճշտված։ Հալելույա։ Փառք Աստծո։ Ես ուզում եմ որ իմ հետ բացես Սաղմոս 33 գլուխը։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ամեն։ Այսօր հուսահատված են, ընկած են։ Գիտես, շատ բաներ, որոնք այսօր մեր շուրջը կատարում են, եւ մենք տեսնում ենք, թե մարդիկ ինչպես են վախի մեջ ապրում, չեն տեսնում են ապագան, որը պետք է լինի, բայց Աստված ապագա ունի, որտեղ կա մենք, կա Աստծո ժողովուրդ այս երկրի մեջ, կա Աստծո ժողովուրդ, որը պահում է Տիրոջ պատվիրանները, կա ժողովուրդ, որ իր խնդրվածքները ամեն օր բարձրացնում է դեպի երկինք, կա ժողովուրդ, որի վրա գրված է Տիրոջ անունը, եւ այդ ժողովուրդը պետք է չլռի, այդ ժողովուրդը պետք է չքնի, այդ ժողովուրդը պետք է կանգնի եւ Աստծո խոսքը խոսա, հալելույա։ Փառք Տիրոջը։ Ու մենք լսում ենք այսօր։ Մենք պետք է լսենք միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսին եւ նրա խոսքը, հալելույա։ Եվ ամեն բան հաղթանակով դուրս կգա, որովհետև մեր Տերը հաղթել է աշխարհին։ Հիսուսը, ես ասում եմ, Հիսուսը հաղթել է աշխարհին։ Ու եթե նա է մեր թագավորը, եթե նա է մեր Տերն ու Փրկիչը, ապա մենք այսօր պետք է հավատանք, որ այն երկիրը, որը Տերը տվել է մեզ, պետք է լինի օրհնված Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Որտեղ նրա խոսքն ասում, այն երկիրը, որ ես կտամ ձեզ, կլինի օրհնված, հալելույա, մի պարզ պատճառով, որտեղ այնտեղ կլինի Աստծո ժողովուրդը եւ Աստծո ժողովուրդը կլինի խոնարհ եւ հավատարիմ Աստծուն, հալելույա։ Եվ առաջի խոսքից եմ ուզում կարդամ, ցնծացեք Տերով ով արդարներ։ Գիտեք սիրելիներս, այսօր բոլորը արդարություն են
փնտրում։ Այսօր բոլորը արդարություն են փնտրում։ Արդարությունը Հիսուսի մեջ է։ Որտեղ մարդու մեջ դու չես կարող արդար բան գտնես։ Արդարությունը մեր Տիրոջ մեջ է եւ մեր Տերն է արդարացնում մեզ։ Որ մենք այսօր կոչվենք արդարներ։ Որ արդարները ցնցան Տիրոջ առջև, որտեղ նրանց հույսն ու հավատքը մեր արդար Աստված է։ Ուղեղներին վայելում է օրհնություն։ Դու կարող ես ասել քո մեջ, որ ուղեղներին վայելում է օրհնությունը։ Արեք ուղեղ լինենք այսօր։ Մենք պետք է ուղեղ լինենք Աստծո հետ։ Ինքներս մեզ հետ, մեկս մյուսի հետ, որ Աստված փառավորվի։ Ուղեղներին վայելում է օրհնությունը, հալելույա։ Եվ մենք իրավունք չունենք այսօր ծուր բաներ անելու։ Մենք այսօր իրավունք չունենք չարանալու։ Ողորմած չլինելու։ Մենք պետք է ուղեղ լինենք։ Հալելույա, որ օրհնությունը ժառանգենք։ Եվ այսօր կոչ եմ անում ձեզ, սիրելիներս, ով նայում է մեզ, եղեք ուղիղ։ Ձեր կողքիններին էլ ուղղեք։ Նրանք ովքեր այսօր շեղվել են, նրանք ովքեր այսօր գիտես այդ փոթորիկների մեջ են, ուղղեք նրանց հայացքը դեպի նրան, ով որ կորտնի Հայաստանը։ Փառք Հիսուսին։ Եթե մենք այսօր ուղիղ լինենք եւ մեր հայացքները ուղղենք դեպի նրան, ապա մեր երկիրը կորտնվի։ Փառք Հիսուսին եւ կբարձրանա։ Գիտեք, շատ ժամանակ ես նայում եմ իմ սրտի մեջ եւ տեսնում եմ այն բոլոր պատերազմները, որոնք եղել են։ Գիտես, եղել են երկրներ, որ փլատակների տակից, փլատակների միջից այսօր դարել են աշխարհի ուժեղ պետություններից։ Գիտեք, երկրորդ համաշխարհային պատերազմում Գերմանիան վերածվել է փլատակների, բայց նայեք այսօր այդ երկրին, արեք հավատանք, որ մեր երկիրը շատ կարճ ժամանակում կվերականգնվի եւ նա իր դիրքը կունենա ամբողջ աշխարհի մեջ։ Իր խոսքը կունենա, որտեղ այդ խոսքը գալու է մեր Տեր Հիսուս Քրիստոսից, այն իմաստությամբ, որ մենք խնդրենք Տերը, որպեսզի տա մեզ։ Փառք Հիսուսին։ Մենք ունենք իմաստության պակաս, եւ Աստված կարող է այդ իմաստության պակասը լրացնի այսօր, որպեսզի մենք այսօր, որպես քրիստոնյա ազգ, ճիշտ որոշումներով հասնենք իմաստուն խոսքերին Աստծո։ Որ ազգերի թագավորները գան այդ իմաստությունը տեսնելու համար։ Եվ այսօր մեր աղոթքն է, որ մենք ունենանք իմաստուն թագավորներ։ Փառք Հիսուսին, որ իմաստությունն է բերում այն բոլոր օրհնությունները, որոնք որ ժառանգեց Իսրայելը։ Եվ շատ թագավորներ եւ թագուհիներ եկան այդ իմաստությունը տեսնելու։ Եվ արեք հավատանք ասում, արեք հավատանք, որ եթե մենք խնդրենք, ապա Աստված կտա։ Հալելույա, որտեղ խոսքն ասում է խնդրեցեք եւ կտրվի ձեզ։ Գիտես, ես ուզում եմ, որպեսզի մենք մեր անձնական շահը դնենք մի կողմ եւ այսօր նայենք, թե ինչ է ուզում Աստված։ Ինչ է ուզում Աստված մեզանից այսօր։ Հալելույա։ Ես ուզում եմ, որ մենք լինենք խաղաղության մեջ Տիրոջ։ Եվ ես ասում եմ խաղաղություն։ Մի վախեցեք, մի շփոթվեք, որտեղ բացյալ Աստված մեզ հետ է։ Փառք Հիսուսին։ Մենք պետք է իմանանք ով ենք մենք այս երկրի մեջ։ Եթե դու իմանաս ով ես եւ ինչու համար ես ընտրված Աստծո կողմից, որ դու
ծնվես Հայաստանում, լինես Հայաստանի մեջ եւ քո գործ անես Տիրոջ համար, այդ ժամանակ երկիրը կծաղկի։ Հալելույա։ Գոհացեք Տերից, քնարով, 10 թելավոր սաղմոսարանով, սաղմոս երկեցեք նրան։ Հալելույա, փառք Հիսուսին, մենք երկել ենք, երկում ենք ու կերկենք միշտ, կփառավորենք մեր Տիրոջ անունը, որպեսզի ամբողջ դիվական աշխարհը խառնվի իրար։ Նրանք պարտված են Հիսուսի անունով։ Նոր երկեցեք նրան, հներն անցան, կարաս ասես հներն անցան, և ամեն բան նոր ասկսում, արեք հավատանք, որ ամեն բան նոր ասկսում, հալելույա, նոր էջից, մաքուր էջից, սուրբ էջից, Հիսուսի արինով մաքրված էջից, քնարը լավ ածեցեք, ցնծության բարձր աղակով, հալելույա, սկսեք լավ փառաբանել Աստծուն, սկսեք լավ երկրպագել նրան, սկսեք ամբողջ հոգով, ամբողջ սրտով սիրել նրան, մոտենալ նրան, ես նորից եմ ասում, թողեք ձեր անձնական շահը, մենք չպետք է վազենք մեր շահերի հետևից, մենք պետք է վազենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի հետևից, որ երկիրը լինի օրհնված։ Որտեղ ուղին է Տիրոջ խոսքը, փառք Հիսուսին, Տիրոջ խոսքը ուղիղ է, այսօր մարդիկ կարիք ունեն ուղիղ խոսքի, որտեղ շատերը խոսում են եւ շատերի խոսքը չի համապատասխանում գործողությանը։ Իսկ Աստված ինչ որ խոսացել է, այդպես էլ կա, որտեղ նրա խոսքը ուղիղ է։ Եվ ոչ ոք, ես ասում եմ ձեզ սիրելիներս, ոչ ոք չի կարա ծռի Աստծո խոսքը։ Եվ նրա ամեն գործերը հավատարմությունով են։ Փառք Հիսուսին, նա գործ ունի անելու մեր երկրում։ Մենք պետք է կանչենք նրան, որպեսզի նա գործ անի մեր երկրում, որտեղ նրա գործերը արդարությունով են լինելու։ Փառք Հիսուսին։ Դու հավատում ես, որ Հիսուսը մեր հետ է։ Նա ասեց, ես ձեզ մենակ չեմ թողնի։ Նա ասել է, որ մեզ մենակ չի թողնի։ Եվ նա ասո գործ ունի անելու մեր հետ, նա գործ ունի մեր երկրի հետ անելու, նա մեր միջոցով, կարաս ասես մեր միջոցով, տանելու է ավետարանի բարի նույնը, տանելու է սրբությունն ու արդարությունը, ճշմարտությունը, ուղղությունը, որ մենք կարողանանք ճիշտ պահենք մեզ, և այսօր սթափվելու օր է, այլ ոչ թե վախենալու ու շփոթելու, այսօր վեր գնալու օր է, ոչ թե պաղկվելու ու քնելու։ Փառք Հիսուսին։ Եվ նրա ամեն գործերը արդարությունով են։ Հալելույա, փառք Հիսուսին։ Ոչ ոք չի կարա քննադատի Աստծո գործերը, որտեղ նա արդար է։ Փառք Հիսուսին։ Նա արդար է, և նրա գործերն են արդար։ Իսկ նրա գործերից մեկը մենք ենք։ Կարաս ասես, ես նրա գործի արդյունքն եմ։ Նա գործողություն արավ, արդար գործողություն արավ, որպեսզի ես ու դու այսօր լինենք փրկված։ Հալելույա։ Արդարա որ մարդ փրկվի։ Փառք Հիսուսին։ Եվ այն, որ Հիսուսը արեց խաչի վրա, այն ամեն ինչ որ Հիսուս արեց խաչի վրա, դա արդար է, որպեսզի ով նրան հավատա, փրկվի, ով նրան հավատա, չամաչի, որտեղ նրա արածը արդար գործ էր։
Հալելույա։ Որ նա վերցրեց մեր բոլոր հիվանդությունները եւ մեր մեղքերը ներեց։ Մեր անօրինությունները ներեց։ Գիտես, այսօր ասում եմ, միթե մեկը կմահանա մեկի համար։ Ինչի են արդարը մահացավ մեզ համար։ Ինչի արդարը խաչը բարձացավ։ Որ արդարությունը կատարվի, որ իրանով շատերը փրկվեն։ Հալելույա։ Եվ դա արդարը։ Նա արդարություն գործ արեց։ Հալելույա։ Փառք Հիսուսին, որտեղ նա տեսավ, որ մենք այսօր կկանգնենք իր առաջ եւ կխնդրենք մեր երկրի, հա, բարձրանալու համար։ Կխնդրենք օրհնության համար։ Կխնդրենք, որ նա ամբողջ անեց կքանդի մեր երկրից։ Որ մեր երկիրը կլինի օրհնված։ Հալելույա։ Նա արդարություն եւ իրավունք է սիրում։ Դու իմ հետ ես։ Ասա նա արդարություն ու իրավունք է սիրում։ Այսօր բոլորը խոսում են անարդարության մասին։ Բայց մենք պետք է խոսանք արդարության մասին։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ամեն մեկը իր սրտի ավելցուկից է խոսում։ Ու մենք ուզում ենք, որ արդարություն լինի, ուրեմն մեկս մեկի հետ պետք է ճշմարտությունը խոսենք։ Հալելույա։ Իսկ այդ ճշմարտությունը մեր Տեր Քրիստոս Հիսուսին մեջ է եւ նրա խոսքի մեջ։ Հալելույա։ Եվ ես խնդրում եմ անդադար աղոթի եւ մի լրիվ։ Հալելույա, որտեղ Աստված խոսք ունի մեզ համար։ Հալելույա, փառք Տիրոջը։ Երկիրը, կարաս ասես երկիրը։ Գիտեք, շատ ժամանակ մենք ասում ենք, չէ, արդարություն չկա, ոչ մի տեղ արդարություն չկա, բայց Աստծո խոսքը ասում։ Դու ստես։ Դու իմ հետ ես։ Ասա Աստծո խոսքն ասում, որ արդարություն կա։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ես շատերից լսում եմ, որ ասում, անարդար է, արդարություն չկա, ոչ մի բան չկա, Ես Տիրոջից եմ ասում ձեզ եւ նրա խոսքն ասում։ Հալելույա։ Նա արդարություն եւ իրավունք է սիրում երկիրը։ Կարաս ասես երկիրը լիքն է Տիրոջ ողորմությունով։ Նորից ասա երկիրը լիքն է Տիրոջ ողորմությունով եւ նրա արդարությունը։ Հիմա ինչ անենք։ Փնտրենք մարդկանց մեջ, թե Տիրոջ ողորմությունը։ Մեր երկրում կա Տիրոջ ողորմությունը։ Մեր երկրի մեջ, կարաս ասես, Հայաստանում եւ Արցախում կա Տիրոջ ողորմությունը։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Տիրոջ խոսքովը երկինքը ստեղծվեցավ։ Գիտեք, այնքան մեծ հավատք եկե իմ մեջ, որ Տիրոջ խոսքով մեր երկիրը կբարձրանա։ Փառք Հիսուսին։ Ով ազում, որ իր թագավորը, հա, ճիշտ խոսք խոսա, ու այդ խոսքը կատարվի։ Մեր Աստված ողորմած արդար սուրբ Աստված է, եւ իր խոսքը արդարությունն է։ Եվ հերիքա մի խոսք երկնքից գա, Հայաստանը կբարձրանա։ Որտեղ նրա խոսքը գալու է ողորմությունով, արդարությունով եւ օրհնությունով։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Երկինքը ստեղծվեցավ եւ նրա բերամի հոգովը նրա բոլոր զորքերը։ Հալելույա։ Ոչ ուժով, ոչ զորության, այլ իմ հոգով, ասում է Տերը։ Ասա Տիրոջ հոգին մեր վրա է։ Նորից ասա Տիրոջ հոգին մեր վրա է։ Ով ենք մենք։ Ով ենք մենք։
Տիրոջ հոգին մեզ վրա է։ Ես պետք է իմանամ ով եմ ես։ Դու պետք է իմանաս ով ես դու Տիրոջ մեջ։ Ով ես դու։ Մոլորված, ընկած, շփոթված, վախեցած, մեկն ես, թե Տիրոջ հոգով լցված, զորացած, Աստծո խոսքը հռչակող մարդ ես։ Հալելույա։ Ով եմ ես։ Եվ Աստված ամենակալ, հալելույա, Փառք Հիսուսին։ Ես երբ որ աղոթում էի Տերը խոսած իմ սրտի հետ ու ասեց ով ես դու։ Ով ես դու։ Ինչի համար ես դու կանչված ու ինչ ես դու անելու։ Գիտես, երբ որ ես նայեցի, ես տեսա ով եմ ես, ինչի համար եմ կանչված ու ինչ եմ անելու։ Հալելույա։ Դու ուզում ես իմանաս ով ես դու, ինչի համար ես կանչված, ինչ պետք է անես։ Հալելույա։ Ասա հալելույա։ Փառք Հիսուսին։ Ես չեմ կանչված խավարի մեջ ապրելու։ Ես չեմ կանչված գերության մեջ մնալու։ Ես չեմ կանչված կույր մնալու։ Ես կանչված եմ Տիրոջը ծառայելու։ Ես կանչված եմ Տիրոջ գործերը պատմելու։ Ես կանչված եմ Տիրոջ կամքը անելու։ Ես կանչված եմ սիրելու։ Ես կանչված եմ Աստծուն խոնարհվելու։ Ես կանչված եմ մեր երկրի համար կանգնելու։ Ես կանչված եմ մարդկանց փրկություն բերելու։ Ես կանչված եմ Աստծուց։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Հալելույա, փառք Տիրոջը։ Տերը այստեղ է։ Ես զգում եմ նրա սուրբ հոգու զորությունը։ Հալելույա։ Տիրոջ խոսքով երկինքն ստեղծվեցավ եւ նրա բերանի հոգով նրա բոլոր զորքերը։ Նա ժողով մեծով ջրերը ինչպես դես եւ անդունդները դնում է ամբարներում։ Թող Տերիցը վախենան ամեն երկիր։ Ով ասում որ Հայաստանը դառնա աստվածավախ երկիր։ Դու մենք տեսնում ենք որ ոչ մեկը չի վախենում։ Չէ՞։ Բայց Աստված ասում է թող ամեն երկիր վախենա ինձանից։ Եվ ես ուզում եմ որ մեր երկիրը դառնա աստվածավախ երկիր։ Աստվածապաշտ եւ աստվածավախ երկիր։ Հալելույա։ Թող նրանից սարսափեն աշխարհի ամեն բնակիչները։ Տեսեք չի ասում հայերը, թուրքերը, մյուս ազգերը, ասում է բոլոր ազգերը թող վախենան։ Փառք Հիսուսին։ Եվ այսօր մենք պետք է լինենք այդ աստվածավախ ազգը, աստվածավախ երկիր։ Հալելույա։ Որտեղ նա ասեց եւ եղավ։ Աս Աստված ինչ որ ասում է, նա էլ լինում է։ Հալելույա։ Եթե Աստված ասի, որ Հայաստանը պետք է աշխարհի մեջ իր բարձր դիրք ունենա, այդ ձև էլ լինելու է։ Մեզ պետք չի որ ինչ որ մարդիկ ասեն, որտեղ նա եթե ասեց, այդ ձև լինելու է։ Եթե նա ասեց պետք է բարձրանա, բարձրանալու է։ Եթե նա ասեց պետք է օրտնվի, այդ ձև լինելու է։ Դրա համար մեր սպասումը։ Կարաս ասես մեր սպասումը Տիրոջից է։ Եվ մենք ասում ենք Տեր, մի խոսք ասա։ Հալելույա։ Նա հրամայեց եւ հաստատվեցավ։ Նայեք սիրելիներս, ոչ մեկ չի կարա չկատարի նրա հրամանները։ Դուստես։ Ոչ մեկը չի կարա չկատարի նրա հրամանները։ Որտեղ ամեն ինչ որ մենք մեր շուրջը տեսնում ենք, սա Աստծո խոսքով
կառուցված երկիրը։ Եվ նրա հրամանները բոլորը կատարում են։ Մարդը կարա չկատարի, բայց բնությունը եւ այն ինչ որ մենք տեսնում ենք մեր շուրջը, նրա հրամանները չեն կարա չկատարել։ Եթե նա ծովին ասի դուրս արի, դուրս է գալու իր այզից։ Եթե նա ասի թող այս ձև լինի, այս ձևը լինելու է։ Բայց պատճառների հետևանքը նա է լինել, որ ասո հրամանները չեն կատարում։ Այն մարդիկ, ում որ տրված է երկիրը ժառանգելու։ Հալելույա։ Եվ ինչից ընկավ Ադամը, այն երկիրը, որը պատրաստված էր օրհնության համար եւ նրա ապրելու համար, դա փակվեց նրա առաջ։ Իսկ այսօր ես ուզում եմ քեզ հավաստիացնեմ, մեր Աստված բացել է մի նոր երկրի դուռ։ Փառք Հիսուսին։ Տերը ոչնչացնում է հեթանոսների խորհուրդները։ Փառք Հիսուսին։ Հեթանոսների խորհուրդները։ Այսօր շատ բաներ են խոսում, չէ՞, որ այս ձև, այդ բոլոր խորհուրդները մեր Աստված, որին մենք հավատում ենք, կարա այսօր ոչնչացնի։ Եթե մենք մեր տեղում լինենք, եթե մենք լինենք աստվածավախ, եթե մենք լինենք ուղիղ ու ճիշտը խոսանք, հալելույա։ Եվ փչացնում է ժողովուրդների մտածմունքները։ Փառք Հիսուսին։ Երբ որ ես աղոթում էի, Տերը այս տեղը ցույց տվեց ինձ, ասեց բացի Սաղմոս 33 եւ կարդա։ Ես հասկացա մի բան, Աստված մեր հետ է։ Սուրբ Հոգին առաջնորդում է մեր ճշմարտությանը։ Եվ այս դժվար պահին, երբ որ բոլորը շփոթված են, Աստված բերում է խաղաղություն, որ մենք նայենք ճշմարտությանը, նայենք ապագային Հիսուսի աշկերով, նայենք ապագային մեր Տիրոջ խոսքի հիմքի վրա։ Հալելույա։ Այլ ոչ թե մարդկանց մտածմունքով եւ մարդկանց խաբկանքով։ Փառք Հիսուսին։ Բայց Տիրոջ խորհուրդը հաստատ է հավիտյան։ Կարաս ասես Տիրոջ խորհուրդը հաստատ է հավիտյան։ Եթե նա խորհուրդ արե, որ մեր երկիրը պետք է փրկվի, որ մենք պետք է լինենք քրիստոնյա ժողովուրդ, նրա խորհուրդը հավիտյան է։ Եվ մենք ունեցել ենք երկիր, ունենք ու ունենալու ենք ավելի հզոր երկիր։ Փառք Հիսուսին։ Այսօր ես չեմ լսել մեկից, որ ինձ ասեին, մենք գնալու ենք մինչև վերջ ու աղտելու։ Սա պարտությունից եմ խոսում։ Քանի Աստված կա, դուք տես, քանի Աստված կա, քանի կան մարդիկ, ովքեր հավատում են հզոր ապագային, մենք չենք պարտվելու։ Փառք Հիսուսին։ Ամեն, մենք ավելի ենք բարձրանալու, եթե մենք լինենք աստվածավախ։ Նրա սրտի մտածմունքները ազգից մինչև ազգ։ Հալելույա։ Նա գործ ունի անելու մեր հետ։ Մեր ազգի հետ գործ ունի անելու։ Երանի այն ազգին, որ նրա Աստվածը Տերն է։ Դու ուզում ես, որ Հայաստանը Երամի, Հայաստանի ժողովուրդը Երամիի ժողովուրդ դառնա։ Ով է ուզում, որ մեր երկրի ժողովուրդը Երամիի ժողովուրդ դառնա։ Մենք պետք է շուռ կասենք։ Եվ նրան ասենք, որ դու ես մեր Տերն։ Փառք Հիսուսին։ Եվ ես խնդրում եմ քեզ, հիմա, փակես աչքերը եւ ասես ես ընտրում եմ քեզ Հիսուս ջան։ Ես Հայաստանի խոնարհ քաղաքացիս եւ քո ընտրված զավակը ընտրում եմ քեզ մեր երկրի Տեր ու Փրկիչ, որտեղ իմ հույսը դու ես։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Երանի այն ազգին, որ նրա Աստված Տերն է, այն ժողովրդին, որ նա իր համար ժառանգություն ընտրեց նրան։
Դու հավատում ես, որ Աստված մեզ ընտրել է իրան ժառանգություն։ Փառք Հիսուսին։ Մեր եկեղեցին Տիրոջ առաջ է։ Դուստես, ես ձեզ ասում եմ, մեր եկեղեցին Տիրոջ առաջ է, ճրագակալի վրա դրված, իր լույսը տալիս է։ Եվ Աստծո հրեշտակը, որը ուղարկված է երկրքում ստե է։ Դուստես, նա տեսնում է մեր բոլոր սխալները, մեր բոլոր գիտես թերությունները, ամեն բան նա տեսնում է, շտկում է դեպի ճիշտ տանելու ճանապարհը։ Որպեսզի հենց դրա պատճառով, որ իր առաջ ենք մենք, մեր երկիրը լինի փրկված եւ օրհնված։ Եվ մենք իրավունք չունենք խառնվել ուրիշներին։ Համաձայն ես իմ հետ։ Դեմս տխուր դեպք ունեք։ Հանեք այս մտնոլորտը ձեր միջից։ Հանեք տխրությունը, հանեք այդ շփոթությունը, ամեն բան հանեք եւ թույլ տվեք, որ Աստված, ձեր միտքը նորոգի։ Փառք Հիսուսին։ Հիմա ես խնդրում եմ ասում, հալելույա, անեք բացենք Լուկաս 24, հետո նորից կվերադառնանք։ Հալելույա, Փառք Հիսուսին։ Լուկաս 24-րդ գլուխ։ Այսօր մեր մտքերը, ես ասում եմ ձեզ, որ դարիար է, որ տեսնում եմ, որտեղ ինչ-որ տեսնում ու զգում եմ, դա այդպես է, մարդկանց մտքերը լրիվ բռնված է։ Ու արդեն կոնկրետ որոշում կայացնելու ընդունակությունը չի մնացել։ Ով ինչ ասում է լսում են ու այդ ձեռը խոսում են։ Ով մեկը կասնեց կասի ու դա բեջը կվերացվի, մեկը կասի ստենց է, մեկը կասի նենց է, ես խնդրում եմ ձեզ սիրելիներս, հիմնվեք Աստծո խոսքի վրա, աղոթեք, որ Աստված ձեզ միտք տա։ Լուկաս 24 Հալելույա, Փառք Հիսուսին։ Ամեն։ 45 խոսքը։ Այն ժամանակ նրանց միտքը բացավ, որ գրքերը իմանան։ Դուստես, գիտես շատ ժամանակ, հələ Հիսուսը հարություն չէր առել, հարություն առած եկել էր աշակերտների մոտ ու խոսում էր։ Բայց նրանք վախեցած էին ամեն մեկը իր պրոբլեմի մեջ, բայց Հիսուսն եկավ ու ասում է, եւ նրանց այն ժամանակ նրանց միտքը բացավ, որ գրքերը իմանան։ Եվ նրանց ասեց, թե այսպես է գրված, եւ այսպես պետք է Քրիստոս չարչարվել, եւ երրորդ օրը մեռելների միջից հարություն առնել։ Եվ նրա անունով ապաշխարություն ու մեղքերի թողություն քարոզվել բոլոր ազգերի մեջ Երուսաղեմից սկսած, հալելույա։ Ամեն։ Աստված ջան, այսօր ուզում եմ, որ դու իմ միտքը բացես, որ իմ միտքը ուղղված լինի քո խոսքին։ Փառք Հիսուսին։ Այն խոսքերին, որով ես կժառանգեմ օրհնությունը, որով ես կլինեմ օրհնված եւ իմ երկիրը կլինի օրհնված։ Փառք Հիսուսին։ Դրա համար ոչ թե քո մտքով, ոչ թե այն ինֆորմացիա, որ սատանան ամեն օր ծեծում է մարդկանց ուղերձները, խնդրեք ասում, որ Աստված ձեր մտքերը բացի։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Կարաս ասես Փառք Հիսուսին։ Այսօր մի ամբողջ ժողովուրդ կարիքը ունի Տիրոջ միտքը ունենալու, որ ճիշտ բաներ նայի, ճիշտ բաներ տեսնի եւ ճիշտ բաներ խոսի։ Հալելույա։ Հերիքա մարդիկ ուրախանան, հերիքա մարդիկ ուրախանան չարության վրա, հերիքա մարդիկ իրար, գիտես, ամեն ինչ ասես չեն անում, ինչ ասես չեն գնում, արեք մեր մտքերը տանք Սուրբ Աստծուն, արեք մենք մտածենք այն մտածելակերպով, որ Սուրբ Հոգին կտա մեզ, Աստծո խոսքի հիմքի վրա, Փառք Հիսուսին,
Դու ուզում ես։ Չէ, լուրջ ուզում ես։ Նայեք մի մթնոլորտ է ստեղծվել, որը որ ուզում է, հա մարդկանց մտքերը գողանա։ Թույլ տվեք, որ Հիսուսը այսօր գա։ Թույլ տվեք, որ Հիսուսը այսօր գա, ոնց որ այդ օրը եկավ իր աշակերտների մոտ։ Հալելույա։ Ամեն։ Ոչ թե թույլ տվեք այդ ինֆորմացիաները գան ձեր տուն։ Ոչ թե թույլ տվեք մարդկանց սուտն ու կեղծիքը չարությունը գա ձեր տուն։ Իսկ այդ ամեն ինչը գալիս է ինտերնետից, հեռուստատեսությունից, այդ բոլոր ինֆորմացիան սուտ, գիտես, կամ մեջ ինչ-որ բաներ կան, որ ճիշտ են, բայց այդ ճիշտը դառնում է սուտ, հետո սուտը դառնում է ճիշտ իրանց կողմից, մի թողեք, որ այդ մթնոլորտը գա եւ ձեր ուղերձները բռնի։ Թույլ տվեք, որ Հիսուսը գա, ասա Հիսուս ջան, ես հիմա հրավիրում եմ քեզ, որ դու գաս ու իմ միտքս բացես։ Այսօր շատ մարդիկ ստրեսային վիճակում են ապրում, ես շատ եմ մտածում, Եվրոպան ստրեսի մեջ է լավ ապրելուց, մեր ժողովուրդը ստրեսի մեջ ընկա վատ բաներից։ Մենք իրավունք չունենք ստրեսի մեջ պահելու մեր ժողովրդին։ Մենք պետք է ազատենք, իսկ ազատողը Քրիստոսն է։ Փառք Հիսուսին։ Քրիստոսը ազատելու է միտք է տալու բոլորին, բոլոր նրանց, ովքեր որ հավատում են իրան, որ նրանց մտքերը լինի արդեն ճշտված, ապագայի համար հույս ունենալու, հավատ ունենալու համար։ Հալելույա։ Ոչ թե դատավորներ լինենք, այլ ունենք ճշմարտությունը խոսող մեկս մյուսի նկատմամբ, որ ասող խոսքը լինի առաջնային մեր համար։ Փառք Հիսուսին։ Եվ նրանց միտքը բացեց, հալելույա, որ գրքերը իմանան, մեր մտքերը բացվելու իրավունք ունեն։ Համ կարիք ունեն, հավատում ես, բացացած ձեռքերդ, ասա Հիսուս ջան, իմ միտքը քո ձեռքի կարիք ունի, բացի իմ միտքը, որ ճիշտը իմանա, փառք Աստծո։ Դու հավատում ես, որ չարությունը պատժվելու է։ Ո՞վ է հավատում, որ չարությունը պատժվելու է։ Ո՞վ է իմանում, որ ամբարիշտը կործանվում է։ Ո՞վ գիտի, որ արդարը բարձրանալու է եւ օրհնվելու է։ Բա ի՞նչն է խոսքը։ Խոսքը որը դատանում է, մեր մտքերը պետք է բացվեն, որ մենք ճիշտ հասկանանք ամեն ինչ որ գրված է, որովհետեւ ինչ որ եղել է, կա ու կլինի։ Տերը չի փոխվել։ Հալելույա։ Նա ծրագիր ուներ իր ազգի համար։ Նա ծրագիր ունի մեր ազգի համար։ Եվ այդ ազգի ներկայացուցիչներից մեկ ենք։ Ու մեզ ոչ մեկը չի կարա լրացնել, եթե մենք ճշմարտությունն ենք խոսում։ Որտեղ մեր խոսքը, որը դուրս կգա մեր շուրթերից, դա կլինի Աստծո խոսքի հիմքի վրա կառուցված, Աստծո զորությամբ, նրա հոգու զորությամբ, հալելույա, եւ սատանան կլինի պարտված։ Ամեն, ամեն։ Կարաս ասես, ես իմ անձնական շահը դնում եմ քո ոտքերի տակ, Հիսուս ջան։ Ու այսօրվանից ես սկսել եմ մտածել իմ երկրի փրկության համար, իմ ժողովրդի փրկության համար, իմ աղոթքս լինելու է Տեր փրկիր Հայաստանը։ Գիտես ամերիկացիք իրանց բան մեջ գրած է, չէ, հիմնի մեջ, օրհնիր Ամերիկան։ Արեք ասենք, օրհնիր Հայաստանը, Տեր։ Օրհնիր Հայաստանը։ Այսօր շատերը նայում են, գիտես, ինչ ասես չեն ասում երկրի մասին, երկիրը ասումն է, այս քարտեզը որ գծել է Աստված է գծել, նա կարա մեծացնի, կարա փոքրացնի։ Դու հավատում ես, որ կարա մեծացնի, կարա փոքրացնի։ Ու երբ որ ես նայում եմ, ես ասում եմ, Տեր իմ Աստված, դու ամեն բան կարաս անես, կարաս սահմանները լայնացնես, կարաս սահմանները պակասեցնես։ Իսկ այսօր Աստված մեզ հնարավորություն ա տվել, որ մենք
սրբության, արդարության, ճշմարտության սահմանները լայնացնենք։ Երբ որ հերիք չանի ավելի լայնացնենք։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Հալելույա։ Դու ուրախ ես։ Ես ուրախ եմ, որ ունեմ Հիսուս։ Ես ուրախ եմ, որ գիտեմ ուր ենք գնում մենք։ Հալելույա։ Ամեն, որտեղ ես վստահում եմ մեկին, ում ձեռքն է իմ կյանքը։ Որտեղ ես գիտեմ մավան ու դժոխքի բալանիները իր ձեռներում։ Փառք Աստծո։ Փառք Հիսուսին։ Ամեն, ամեն։ Տերը մտիկ է անում երկնքից։ Օ, հալելույա։ Երբ որ ես նայում եմ այստեղին, զարմանում էի։ Մի քիչ զարմացամ, հետո զարմանքսանցամ ու հասկացամ, որ ամեն րոպե ես, Տիրոջ հսկողության տակ եմ։ Ասա Աստված, նայում է երկնքից ու տեսնում է ամեն մեկին։ Ասա ամեն մեկին։ Գիտես ես սս իմ մեջ մի հատ բան ա եկե, ամեն չար մարդ, ամեն մարդասպան, ամեն ծաղրող, ամեն ամբարտաբան մարդու վերջը եկել է։ Դուստես, երբ որ ես նայում եմ, արդեն ոչ մի բան չեմ նայում, բայց նայում էին ծառու ծանակը, որոնք մեր զինվորների վրա անում էին, ես տեսա Հիսուսին, հոգով, թե ոնց էին իրան ծառում։ Իրան ավելի վատ ծառեցին, ավելի շատ ծեծեցին, ավելի շատ անարգեցին, բայց հարություն առած Քրիստոսի վրա, դուստես, հարություն առած Քրիստոսի վրա, մենակ խաչի հետքերն էին։ Մնացած բիրավորանքը, այն ամեն ինչ որ իրան արել էին, հետ չեր թողել Աստված։ Մեկ ազգի վրա, ես ձեզ ասում եմ, մեկ ազգի վրա, եթե մենք դարձի գանք ու մեր հայացքները ուղենք դեպի նրան, նայենք դեպի նրա խաչը, որպեսզի հարության հետ էլ մասնակից լինենք, ապա մեր ազգի վրա մենակ նշաններ կարող է երևան, բայց նա կլինի փառքի մեջ եւ հաղթանակած վիճակում։ Շատերը մտածեցին, որ նա պարտվեց, հիշում եք սատանան վերջում ամեն ինչ կանում էր, որ իջեցներ, բայց չկարած իջեցներ դիրքից։ Մենք պետք է Քրիստոսի մեջ այսօր մեր երկիրը դիրք ունենա, որ այս ամեն ցավերից հետո տեսնենք այն փառքը, որը կիջնի Տիրոջից։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Աստված բարձրացնելու է, հիշեք, եթե մենք այսօր ճիշտ լինենք։ Ու մեզանից բոլոր եկեղեցիներից շատ մեծ բան է կախված այսօր։ Մենք չպետք է լռենք։ Այսօր ոչ թե տներում պետք է նստենք, մեծ շահ փնտրենք, այլ մենք պետք է գնանք մարդկանց ասենք, ուզում եք Հայաստանը լինի օրհնված, վախեցեք Աստծուց։ Ոչ թե թշնամուց, ոչ թե այս իրավիճակից, այլ վախեցեք Աստծուց։ Ընդունեք նրան որպես թագավոր։ Ընդունեք որպես նրան Տեր ու Փրկիչ։ Ուզում ես քո երեխեքը ունենան ապագա, վախեցի Աստծուց։ Ընդունի Հիսուսից։ Ուզում ես մեր սահմանները ավելանան, վախեցի Աստծուց։ Հավատա նրան։ Եվ կփրկվես դու, եւ քո ընտանիքը, եւ քո երկիրը։ Գիտես խեք լուր, խեք տխուր, որտեղ պտես չեք անում։ Այլ որ դուք արած լինեիք, այլ որ դուք գնաք ու անեք, դուք կտեսնեք օրհնությունը։ Մենք իրավունք չունենք նմանվելու աշխարհին։ Ես ձեզ ասում եմ, մենք իրավունք չունենք մնանք աշխարհին, օնլայն տարբերակով
իրար հետ շփվենք, օնլայն էլ որոշումներ կայացնենք։ Մեր կյանքում օնլայն պետք է չլինի։ Աստված օնլայն չի մեր հետ շփվում։ Էսի ժամին կշփվեն։ Հեսա կմիացնեմ, էսի ժամին քո հետ կշփվեն։ Մեկ էտեն մեզ ինտերնետը գնաց ու կապնել խանգարվեցին։ Ու շփումներ չեղավ։ Նայեք, այդ անձնական շփումը, հա, ինտերնետով մի արեք։ Որտեղ ինտերնետը ամեն րոպե կարա սատանան անջատի։ Օնլայն շփումը կարա սատանան անջատի։ Ու դու մնաս քո տան մեջ։ Տեսնում եմ մարդկանց ամեն որդիկը, ասա ամեն մեկին, նորից ասա ամեն մեկին Աստված տեսնում է։ Չկա մի արարած, ան երևույթ նրա տեսադաշտից։ Դուք ինչ եք մտածում, այն ինչ որ կատարվում է այսօր, Աստված չի տեսնում։ Կնի դա իշխանավոր, անիշխանավոր, կնի հասարակ, կնի հարուստ, կնի ընկած, բացացած, սաղին տեսնում է։ Սաղի սիրտը քննում է։ Գիտի սաղի մտածելակերպը, գիտի սաղի խորհուրդները, արեք քանդենք սխալ խորհուրդները։ Կան Աստված քանդի սխալ խորհուրդները։ Թող քանդված լինի ամեն սխալ խորհուրդ մեր երկրի համար, որը պետք է որոշված լինի Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Իրան բնակության վայրից նայում է երկրի ամեն բնակիչների վրա։ Նրանց ամեն սիրտը ստեղծողը, նրանց ամեն գործերը տեսնողը։ Չկա մեկը կնի թուրք, հայ, ով ինչ ուզում ա լինի, որի սիրտը Աստված չի ստեղծել։ Մարդու սիրտը Աստված ա ստեղծել։ Թե հիմա մարդը իր սիրտը ում ա տվել, ում առաջաբացել, էդ էլ արդեն մարդը գիտի։ Բայց մեր սրտերը, ասա իմ սիրտը, մենակ Տիրոջ առաջա բաց լինելու այսօր ու հավիտյան։ Ես իմ սիրտը չեմ բացելու թշնամանքին, ես իմ սիրտը չեմ բացելու չարության համար, անարդարության համար, ես իմ սիրտը չեմ բացելու մարդկանց խոսքերի համար, իմ սիրտը բաց է միայն նրա առաջ։ Արեք, խնդրում եմ, թող փառաբանությունը գա։ Որտեղ Տերը, գիտես, մենք երգում ենք չենք հասկանում, մենք ասում ենք չենք իմանում, մենք խոսում ենք խոսքի էությունը չենք հասկանում։ Արեք, թույլ տանք, որ Հիսուսը մեր մտքերը բացի, որ մենք սկսենք հասկանալ իր խոսքի ճշմարտությունը, հալելույա։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Թագավորը չի փրկվում զորքի շատությունով եւ հսկան չի բրծնում շատ զորությունով։ Ինչքան ենք մենք ասես կռվի ժամանակ։ Ասել ենք թե չենք ասել։ Հավատում եք, որ այդպես էլ լինելու է։ Ես հավատում եմ։ Ես հավատում եմ, որ ինչ-որ բան փոխվելու է։ Որտեղ մենք անդադար աղոթել ենք, մենք չենք նստել, չենք քնել, մենք միշտ ասել ենք, ու այսօր էլ ասում ենք, մի ուրախացի, ով եմ թշնամի, որտեղ Տերն ինձ հետ է, և ես նեղությունից դուրս կգամ, հաղթանակով։ Սուտ է ձին փրկության համար, և իր շատ զարությունով չի ազատում, ահա Տիրոջ աչքը նրանից վախեցողների վրա է։ Խոսք դուր, որ այսօր կգնաս, ինչ-որ մեկին կասես, վախեցի Տիրոջը։ Դու ստես, ասա Տիրոջ աշկերը
իրանից վախեցողների վրա։ Գնա այսօր, ինչքան մարդկանց քարոզես ու կասես վախեցիր Տիրոջը, որտեղ դա է Հայաստանի օրհնությունը, դու ով է ուզում տեսնի Հայաստանի օրհնությունը։ Տիրոջից վախեցողների վրա է աշխարհը։ Նայեք, տեսեք, սիրելիները շատ հետաքրքիր է ու շատ կարևոր է այսօր այս խոսքը, որը մենք որպես եկեղեցի պետք է տանենք աշխարհ։ Պետք է տանենք մարդկանց։ Ամեն։ Ո՞վ է, դու ուզում ես որ երկիրը լինի ողորմած։ Որ Աստված մեր երկրին ողորմի։ Մեռնելուց հետո պետք չի ողորմություն։ Ընկնելուց հետո պետք չի։ Հա? Մեզ այսօր է պետք։ Ամեն ինչ կորցնելուց հետո մեզ այսօր պետք է Տիրոջ ողորմությունը։ Ու տեսեք խոսքն ասում է։ Հալելույա։ Ահա Տիրոջ աչքը նրանց վախեցողների վրա եւ նրանց վրա, որ նրա ողորմությանն են սպասում։ Ասա Տեր, ումից է սպասում։ Բա Տիրոջ աչքերը իրանից վախեցողների վրա եւ նրանց վրա, որ Տիրոջ ողորմությանն են սպասում։ Հալելույա։ Սա ռեալ է, սա կյանք է, որտեղ երկիրն ու երկինքը կանցնեն, բայց այս խոսքերից մի նշուն անգամ չի անցնի։ Ու ինքը կատարվելու է, եթե մենք ճիշտ պահենք այսօր մեզ։ Հալելույա։ Ահա Տիրոջ աչքը նրանից վախեցողների վրա է եւ նրանց վրա, որ նրա ողորմությանն են սպասում։ Կարաս ասես, Տեր ողորմիր Հայաստանը։ Տեր ողորմիր Արցախը։ Տեր ողորմիր մեր ժողովրդին։ Ես գիտեմ Տեր, ու սպասում եմ քո ողորմությանը։ Սպասում եմ քո խոսքին Հիսուս ջան։ Հալելույա։ Ու տեսեք ինչ հետաքրքիր խոսք ասում 19-րդ խոսքում։ Որ փորկե նրանց անձերը մայից։ Դուստես, որ փրկի նրանց անձերը մայից։ Հալելույա։ Եվ սովի ժամանակ նրանց կերակրի։ Մեր անձը մտիկ է տալիս Տիրոջը։ Ասա ով իմ անձ։ Մտիկ դու Տիրոջը։ Հերիքա քո հետևից ընկնես։ Հերիքա քո մասին մտածես։ Ով իմ անձ։ Մտիկ դու Տիրոջը։ Ով իմ անձ սպասիր Տիրոջից։ Ով իմ անձ խոնարհվի Տիրոջ առաջ։ Հալելույա։ Նա է մեր օգնությունն ու պահապանը։ Ասա դու ես մեր օգնությունն ու պահապանը։ Որտեղ նրանով է ուրախանում մեր սիրտը։ Ուզում ես քո սիրտը ուրախանա։ Հավատա, որ ամեն բան լավ է լինելու։ Տիրոջ մոտ, Տիրոջ խոսքով։ Որ մենք նրա սուրբ անունին ենք հուսացած։ Կա ստեղ մարդ, կա մեր մեջ մարդ, որ նրա սուրբ անունին է հույսը դրել։ Հալելույա։ Տեր, քո ողորմությունը լինի մեզ վրա։ Բացացած հերքերը։ Ասա Տեր, քո ողորմությունը լինի մեզ վրա։ Ինչպես որ սպասում ենք քեզ։ Սպասում ես Տիրոջը։ Ով է սպասում Տիրոջը։ Տեր, քո ողորմությունը լինի մեզ վրա, ինչպես սպասում ենք քեզ։
Մենք ամեն օր սպասում ենք Տիրոջը։ Դուստես, մենք ամեն օր սպասում ենք Տիրոջը։ Եվ արեք հավատանք, որ նրա ողորմությունը արդեն եկել է մեր կյանքերի մեջ եւ մեր երկրի մեջ։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Ինչքան շատանա երկրի մեջ աստվածավախ մարդկանց քանակը։ Դուստես, ինչքան մեր Հայաստան երկրում շատանա աստվածավախ մարդկանց եւ աստվածապաշտ մարդկանց քանակը, այնքան երկիրը ավելի շուտ ոտքի կկանգնի։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Փառք Տիրոջը։ Հայտնություն առաջի գլխից եմ ուզում կարդալ, վերջի տեղն է, որ ուզում եմ կիսվեմ ձեր հետ, հալելույա, դու ուզում ես չէ, որ ապագան իմանաս ոնց անելու, մենք ունենք հայտնություն Աստծուց, կա մարդ մեր մեջ, որ հայտնություն ունի Աստծուց, մենք գիտենք մեր ապագան, մենք գիտենք, որ Աստված ողորմած է, գտած է, և Աստված ողորմելու է Հայաստանը, Աստված ողորմելու է մեզ, որտեղ ոնց որ մենք սպասում ենք իրան, այդ ձևել ողորմությունն ենք սպասում։ Հալելույա։ 9-րդ խոսքից եմ ուզում կարդամ, ասում է, և ես Հովհաննեսս ձեր եղբայր, և հավասար ընկեր նեղության և արքայության, և Հիսուս Քրիստոսի համբերության, պատմոս ասված կղզումն էի Աստծո խոսքի համար, և Հիսուս Քրիստոսի վկայության համար։ Հալելույա։ Եվ կիրակի օրը եղա հոգում, և իմ հետևից մի մեծ ձայն լսեցի, ինչպես փողի ձայն, որ ասում էր. Ես եմ ալֆան և օմեգան։ Հալելույա։ Նաև ճշմարտ աքսորի մեջ, բանտարկյալների մեջ ու Աստծուց խոսք է գալիս։ Որտեղ նրա խոսքի համար էլ ինքն է։ Այսօր մենք ընկել ենք նրա խոսքի համար այս իրավիճակի մեջ։ Եվ երկնքից Աստված ձայն է տալի։ Ես եմ ալֆան և օմեգան, առաջինը և վերջինը։ Եվ ինչ որ տեսնում ես գրի մի գրքի մեջ, և ուղարկել այն 7 եկեղեցիներ, որ Ասիայում են։ Եփեսոս, Սմիրնա, Պերգամոն, Թիատրա, Սարդես, Փիլադելֆիա և Լավոդիկե։ Եվ ես հետ դառա այն ձայնը տեսնելով, որ ինձ հետ խոսում է, երբ որ դարձա 7-ը, որ ոսկի ջրաքակալ տեսա, հալելույա։ Ասա մեր եկեղեցի Աստծո ջրաքակալի վրա է։ Հալելույա։ Տեսա 7 ջրաքակալ։ Հալելույա։ Եվ այն 7 ջրաքականների միջումը մեկը մարդի որդու նման բջնավոր, պատմության հագած, ստինքների մոտ ոսկի գոտի կապած, և նրա գլուխը և մազերը սպիտակ բուրդի և ջուրի պես սպիտակ էին, և նրա աչքերը կրակի բոցի պես, և նրա ոտները կարմրած պղնձի պես իբրև հնոցի մեջ կրակ եղած, և նրա ձայնը շատ ջրերի ձայնի պես, և իր աջ ձեռքումը 7 աստղեր ունեն, և նրա բերանից սրած և սարի սուր էր դուրս գալիս, և նրա երեսն ինչպես անեգակը, որ ճարագայթում էր զորությամբը, և երբ որ տեսա նրան մեռնի պես ընկա նրա ոտների առաջին, և նա իր աջ ձեռքն ինձ վրա դրավ և ասեց ինձ. մի վախենա, ես եմ առաջինը և վերջինը։ Ասա ես չեմ վախենալու, որովհետև առաջինն ու վերջինը իմ հետ է։ Ես կենդանին, և ես մեռած եմ, և ահա կենդանի եմ հավիտյանս հավիտենից ամեն։ Հալելույա։ Ասա Հայաստանը կենդանանալու է։
Եվ ունեմ դժողքի եմ մայի բանանները։ Ասա Աստված ունի դժողքի եմ մայի բանանները։ Հալելույա։ Գրի ինչ որ տեսնում ես, ինչ որ է, ինչ որ նրանից հետո լինելու է։ Ասա Աստված մեզ ապագա ցույց տալիս։ Ինչ որ կա եւ ինչ որ լինելու է գրի։ Եվ այդ ամենը մեր ապագայի մասին գրած է այս գրքում։ Ասա մեր երկրի ապագայի համար Աստված ծրագիր ունի եւ այդ ամենը գրված է այս գրքում։ Հալելույա։ Այն 7 աստղերի խորհուրդն որ իմ աջ ձեռքի մեջ տեսա եւ այն 7 ոսկի ճրագականները, այն 7 աստղերը, 7 եկեղեցիների հրեշտակներն են եւ այն 7 ճրագականները 7 եկեղեցիներն են։ Ասա եկեղեցի Տիրոջ ձեռքերի մեջ է։ Հալելույա։ Ամեն։ Դրա համար մտքրի ինչ որ կա եւ ինչ որ լինելու է։ Ես ասում եմ ինչքան մեր հայազգը, ինչքան մեր ժողովուրդը դառնա աստվածավախ, այնքան Տիրոջ ողորմությունը ավելի շուտ է լինելու մեր երկրի համար։ Շուտ արի կողքինի դասա, դու պետք է աստվածավախ լինես եւ քո հետ միասին քո ամբողջ շրջապատը Hallelujah. Hallelujah. Փառք Հիսուսին։ Մենք այսօր հաղորդություն ենք ընդունելու Տիրոջ անունով, հալելույա, ամեն։ Բայց միջև հաղորդություն ընդունելը Փառք Հիսուսին։ Ամեն։ Թող Տերը օգնի բոլորին, թող Տերը զորացնի։ Եղեք աստվածավախ եւ աստվածապաշտ մարդ։ Տերը ուզում է որ դուք լինեք իրա հոգով լցված զորացած մարդիկ։ Եղեք օրհնված, ես օգնում եմ ձեզ Հիսուսի անունով եւ հորդորում եմ ձեզ մի on-line տարբերակների մեջ մտեք։ Եղեք շփվող, եղեք Աստծո ծրագրերի մեջ եւ Աստծո ծրագրերը իրականացնողներ։ Թող Տերը օգնի ձեզ։ Եղեք օրհնված Հիսուսի անունով։ Hallelujah.